Գյումրեցի գործարները դատի են տվել քաղաքապետարանին որպես վնասի փոխհատուցում պահանջելով 54 միլիոն դրամ։ Հայցը ներկայացնողը Հովհաննես Գրքիկյանի ընտանիքն է, որը Գյումրիի նախկին քաղաքապետ, այժմ ԲՀԿ-ական պատգամավոր Վարդան Ղուկասյանի մտերիմ ընկերներից է, և Ղուկասյանի պաշտոնավարման տարիներին զբաղեցնում էր քաղաքապետարանի բնակոմունալ բաժնի պետի պաշտոնը։ Դատարան ներկայացված հայցը Գրքիկյանների ընտանիքին պատկանող տվին հանդիսությունների սրահի սեփականատերեր Անահիտ Գրքիկյանն ու Արմեն Մովսիսյանն են։ Վեճի առարկան հանդիսությունների տան հետնամասում գտնվող երկհարկանի շինությունն է, որի շահագործման համար ակտ չի տրամադրել գործող քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Քաղաքապետարանի իրավաբանական բաժնի պետ Աննա Մանուկյանն ասում է, քաղաքային իշխանությունը շահագործման ակտը չտրամադրելու հիմնավոր պատճառ է ունեցել։ Դիմումով ներկայացվել է կից փաստաթղթեր, խնդրել են տրամադրել համայնքի ղեկավարին շահագործման ակտը։ Սակայն համայնքի ղեկավարը, հաշվի առնելով հարևանությամբ բնակվող անձանց դիմումներ բողոքները, կապված այդ տարածքի ելք ու մուտքի ճանապարհը փակվելու հետ, մերժել է փաստագրման ակտի տրամադրելը։ Դատական կարգով այնուամենայնիվ հանդիսությունների տանը հաջողվել է ստանալ շահագործման թույլ տվությունը, բայց ըստ հայցվորների, քանի որ 2013-ից մինչև 2017 թվականը օբյեկտը չի շահագործվել, հիմա ավելի քան 100 000 դոլարի վնասի փոխհատուցում են պահանջում։ 1 200 000-ի կարգի բարձավճար է ամսական որոշվել, որ ենթակա էր օգուտ որպես ստանալու, սակայն չեն ստացել իրենք այդ օգուտը, և ըստ այդմ 44 ամիսների համար հաշվարկվել է 54 միլիոն դրամ։ Հիմա մենք այս փաստահավաք գործունեությունը ավելի շատ այս պահին իրականացնում, փորձում ենք հայտարարություններ վերցնել քաղաքացիներից, բոլորն էլ Գյումրի համայնքում, համայնքներից էլ դուրս տարբեր միջոցառումներ են կազմակերպել, այդտեղ ներկա են գտնվել, և բոլորն էլ կարծում եմ կփաստեն, կհավաստեն, որ շինությունը հաստատ հարգադիր պարապորտի մեջ չի գտնվել։ Հայցվորների ներկայացուցիչ Վազգեն Թադևոսյանը ազատությանը բանավոր փոխանցեց, քաղաքապետարանը խախտել է իր վստահորդների իրավունքները, և հիմա դատարան դիմելով ու փոխհատուցում պահանջելով նրանք պարզապես օգտվում են իրենց սահմանադրական իրավունքից։ Քաղաքապետարանը վնասի փոխհատուցման պահանջն անհիմն է համարում, քանի որ, ինչպես նշում են, Հարսանյաց տան նշված հատվածը չնայած շահագործման թույլ տվություն չի ունեցել, բայց միևնույն է, շահագործվել է։ Դատարանում քաղաքապետարանի շահերը ներկայացնելու համար ավագանին 2 միլիոն 700 000 դրամ է հատկացրել։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը դիմելով ավականու անդամներին ասաց, որ բոլորն այդ թվում ինքը նշված տարիներին եղել են այդ հանդիսությունների տանը ու տաշի տուշի արել, խաշ կերել։ Թույլատրությունը տվինք, նորից հետո էս թույլատրությունը տվել ես, լավ ես արել։ Մեն այսօր դիք աշխատացնեի, ինք աշխատացրել եք, տաշի տուշի ներել եք, բոլորդ կերե խմել եք, երևի բոլորս, ես էլ եմ եղել տղաներ, էլի, մեզ չոր, սենք որևէ մեկին որ հարցնես, պես բան չկա, որ սենք մարդս հետ է, չէ, չեմ եղել, կամ ճանապարհի վրա կերևար, կիշես ծերեք, այս մարդը փող կուզե, գիտեք չէ ով է դիք, գիտեք, Գրքիկյան Հովհաննեսն է, գիտեք սա, իրան դանիկն է, գիտեք սա, այսպիսի բաներ կա, դոր համար ստիպված ենք այսօր հադուկ փաստաբանական ծառայություն բարձել, հադուկ, որպեսզի կարողանանք մենք պայքարենք, որտեղ գիտես դատավորը ինչ կանի, դատավորը ում կպաշտպանի, ինչ պայմանավորվածություն կարող է ունենալ, օդից կախված լուրերով, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի վճարենք, որպեսզի մեզնից սպիսի բան չի եղել, ես 9-րդ տարին աշխատեմ, նման դեպք չի եղել, չի կարելի փոխանակ քաղաքին օգնեն, քաղաքին վնաս են տալիս, համայնքից փող են ուզում տալ, լխելքի նայեցեք, պայքարել ենք մինչև վերջ ամեն ինչով բոլորովս։ 13 տարի Գյումրիի քաղաքապետի պաշտոնը զբաղեցնելուց հետո 2012-ին իր թիմով հեռացած Վարդան Ղուկասյանն ու ներկայիս քաղաքապետ Սամվել Բալասանյանը հաճախ են փոխադարձ մեղադրանքներ հնչեցնում։ Հովհաննես Գրքիկյանը, որ Ղուկասյանների ամենամտերիմներից մեկն է, 1 տարի անց հափշտակության համար մոտ 1 տարի անցկացրեց բանտում։ Նա ըստ քրեական գործի Գյումրու քաղաքապետարանի բյուջեից փողոցների ասֆալտապատման նպատակով 80 միլիոն դրամ էր փոխանցել գյումրեցի ընկերներ կազմակերպությանը, սակայն գումարը իր նպատակին չէր ծառայել։